Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Պարոն Խաչատրյան, նաև քննարկվում են հարցը, որ 2007 թվականին ոստիկանությանը զրկել էին գաղտնասման հնարավորությունից և 2008-ին տեղի ունեցավ մարտի 1-ը, դուք կապ տեսնում եք դրա։ Ես մեկնաբանություններ տեսա, օրինակ Անդրանիկ Քոչարյանը կապ էր տեսել դրա մեջ, որ եթե չզրկեին, գուցե տեղի չունենա։ Անդրանիկ Քոչարյանը բավականին լուրջ ուսումնասիրություններ ունի կատարած մարտի 1-ի գործով, երևի նույնիսկ քնչական մարմինների չափ գուցե ավելի։ Գիտենք, որ փաստահավաք խմբի ղեկավարն է եղել, և այն հենց այնպես նման դիրքորոշում չէր հայտնի, ուրեմն ունի այդ տեղեկատվությունը, և այդ կասկածները, որ հնարավոր է այսպիսի տարբերակել եղած լինեն։ 2007 թվին է ընդունել օպերատիվ հետախոզական գործունեության մասին օրենքը, որովհետև այն ժամանակ արդեն օրհասական էր, որ այս ամենը պետք է իրականացվի օրենքով սահմանված կարգով և ոչ թե ինչ-որ նախարարի հրամանով կամ այլ գործ։ Այս սրանով պայմանավորված ընդունվել է օրենքը, սակայն խի է միայն տրվել ազգային անվտանգության ծառայության, իսկ կարծում սա քաղաքական որոշման արդյունք է, և նաև այս քաղաքական որոշման արդյունքի վերաբերյալ Անդրանիկ Քոչարյանը հայտնել է իր տեսակետները, և ես Անդրանիկ Քոչարյանի տեսակետներին բավականին լուրջ եմ վերաբերում, իմանալով նրա փորձը և տեղեկացվածության աստիճանը։ Պարզվեց, որ կարող է պատահի մեզ հետևում են հայտնի ֆիլմի այդ մտավախությունը, ոչ այնքան տեղին է այս պարագային, որովհետև դա հատուկ դեպքերին է վերաբերվում, եթե դուք հանցագործ չեք, որևէ այդպիսի պատմության մեջ ներգրաված չեք, հավանաբար ձեզ հետ դա տեղի չի ունենա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։